Կրթության միջազգային ակադեմիայի ավագ դպրոցը հերթական կրթական նորամուծությունը կատարեց։ Ապրիլի 15-ին կայացավ նոր ուսումնական կայքի շնորհանդեսը։ Ներկայացված համակարգն իր մեջ ներառում է առցանց լաբորատորիաներ, էլեկտրոնային դասագրքեր, շտեմարաններ, հանրագիտարաններ, ինչպես նաև թեստեր։ Նոր կայքի նպատակը 21-րդ դարի աշակերտի համար ուսումնական գործընթացն առավել հետաքրքիր և մատչելի դարձնելն է։ Ժամանակակից կրթությունը հնարավոր չէ առանց վիրտուալ դասագրքերի, գրադարանի, փորձերի, տեստերի, դա պահանջն է ժամանակի, եթե մեզ մոտ չկա, Հայաստանում, դա չի նշանակում, որ դա մեր մտահղացումն էր։ Տալիս է այն հնարավորությունը, որ ուսանողը, եթե որևէ պատճառով չի կարողանում գնալ դասի, չի կարողանում ներկա լինել ֆիզիկապես դասին, նա կարող է տնից սովորել և ստանալ նույն գիտելիքները, ինչ որ նա կստանար դպրոցում, և նաև դա տալիս է հսկայական ազատություն ուսանողին, սովորողին, նա կարող է ցանկացած վայրում, ցանկացած տեղ և իր նախընտրած ձևով սովորել։ Կայքն ավագ դպրոցի աշակերտներին լայն հնարավորություն է ընձեռում յուրաքանչյուր վայրից օգտվել էլեկտրոնային հարուստ գրադարաններից, տեսական գիտելիքներն ամրապնդել առցանց լաբորատոր փորձերով։ Գիտելիքի ստուգման որոշ տեսակներ ևս կանցկացվեն առցանց համակարգչի կողմից ընտրված և կազմված թեստերով, ինչը ծրագրի հեղինակ Արման Գալստյանի համոզմամբ կապահովի անկողմնակալ ստուգում։ Նման համակարգով մենք չենք ուզեցել կտրենք երեխային գրքից, դասագրքից, բայց կարծում եմ, որ ինքը ահագին կբարձրացնի կրթության և որակը, և գնահատման չափանիշները։ Ավելի շուտ ոչ թե գնահատման չափանիշները, նաև գնահատման չափանիշներից բացի նաև անկողմնակալ գնահատում, այսպես ասենք։ Հայբուսակ համալսարանի ռեկտոր Անահիտ Հարությունյանը ողջունեց ներդրված նոր ծրագիրը, նշելով, որ այսօր աշակերտների կրթությունը մատչելի և արդյունավետ դարձնելու համար շատ կարևոր է նման համակարգի ներդրումը։ Կարծում եմ, որ անհրաժեշտ է այսօր մեր երիտասարդներին, երեխաներին անպայման զինել այն բոլոր միջոցներով, որոնք այսօր հասու են ողջ մարդկությանը։ Եվ եթե մենք խոսում ենք այսօր որակյալ կրթության մասին, վստահ կարող եմ ասել, որ որակյալ կրթություն կարող ենք ունենալ միմիայն զուգորդելով այն դասական միջոցները դասավանդման, որ ունենք, և նորամուծությունները, նորագույն տեխնոլոգիաները։